Հարգելի քաղաքացիներ, Երևանի պրոգրամմասնության իշխանությունը որոշել է լրացուցիչ ֆինանսական բեռ դնել բոլոր երևանցիների մայրաքաղաքի հյուրերի վրա։ Քաղաքային տրանսպորտից օգտվելու գինը շեշտակի թանկաստում են հասցնելով մինչև 300 դրամի։ Պատճառաբանությունը այսպես կոչված հիմնավորումն է հետևյալն է. նոր ավտոբուսներ ենք բերել և ծվերի դեմ չենք կարողանում պայքարել, ուրեմն պետք է գները բարձրացնենք, որ 10 տարի հետո նոր ավտոբուսներ առնենք։ Սա բացահայտ ցինիզմ է և ապաշտոր կառավարում միաժամանակ։ Նույնիսկ ես ներկայացրած թվերը այսօր տրանսպորտային ծառայության ծախսը մեկ հոգու հաշվարկով կազմում է 130 դրամ, որից 100-ը վճարում է քաղաքացին, իսկ 30-ը տալիս է բյուջեն։ Իրենք այդ թիվեն ներկայացնում, այսինքն տրանսպորտի ինքնաժողովը 200-ից 230 դրամ է, սակայն սրա հիմնավորումը չեն տալի։ Միջտերևի պաշտոնական թվերով հիմնավորում է, որ տարեկան առնվազն 5 միլիարդ դրամից տվել կա։ Իդեպ քաղաքապետարան այնքան տարբեր թվեր ներկայացնում է ողորմերի քանակի ու գումարային մտքերի մասով, որ դրանք համաձայնվում ստացվում են տարբեր թվեր։ Տարեկան 7 միլիարդ դրամ սուբսիդիայի պայմաններում կարող ենք պնդել, որտեղ ծրագրի դեմ արդյունավետ պայքար ունենալու, ապագինը չպետք է անցնի 100 դրամը։ Մեր Հայաստան ներկայացրել նախագիծային փիլիսոփայությունն այն է, որ տրանսպորտի մի գինը պետք է մնա 100 դրամ, իսկ եթե դրանից շատ անգամ էլ օգտվողներ կան, ապա գինը կարող է նաև 100-ին ցածր լինել։ Օրինակ, մեկ տարվա 4 տոնս գնելու դեպքում։ Մենք ֆինանսավորման օրինակներ ենք ցույց տալիս, ծրելի վերացում էլեկտրոնային վճարման տարբերակով տրանսպորտային միջոցներում գովազդի իրականացում, որը լրացուցիչ մոտքեր կապահովի է սուբսիդիա։ Քաղաքային իշխանությունն է նախագիծը չմցել օրակարգ, միշտեր գաղտագովի ուղղության կողմտակ բերել է թանկարծումների նախագիծը։ Մեզ ասում են, թե սուբսիդիայի թվը մեծ է, վերացրեք ստվերը, միջոցները կգտնվեն։ Իրենք այդ ստվերը կամ չեն ուզում, կամ չեն կարողանում վերացնել, այսինքն ապաշտոր են կառավարում, տիկնակ և պարունակ։ Եթե չեք կարողանում կառավարել, հեռացեք, ձեր փոխարեն կգան մարդիկ, ովքեր կառավարման միակ գործիքը չեն դիտարկի թանկացումները։ Թե փողոցից էլ պատական անցորդ թիվով բերեք, նստեցնեք քաղաքապետի պաշտոնին, կասի եկեք թանկացնենք ամեն ինչ, որ շատ փող հավաքվի։ Ասում եք, քաղաքացին թալանի մատերիալ չէ, բայց սա թալան չէ, տրանսպորտի գինը մինչև 3 անգամ թանկացնելը թալան չէ, թալանը պոզով պոչով է լինում, թե դուխով գրուցապ գլխարկով։ 2023-ի բյուջեի ծախսերը դերակատարվել է շուրջ 12.5 միլիարդ դրամով, այդ գումարը հետ տրանսպորտի սուբսիդավորմանը, չէ որ սա սոցիալական խնդիր է։ ԿՊԿ-ը կցվածնի առաջարկը ամենաեժան գինը քաղաքացիական կլինի, այն դեպքում որ 1.90 հազար դրամ վճարի ու տարեկան աբոնեմենտ գնի։ Երեք օկտոբեր ունեցող միջին ընտանիքը փաստորեն 270 հազար դրամ միանավակ փող պետք է ծախսի ընտանեկան բյուջեից, որ համապատասխան էժան երթևեկի։ Դուրյալ եք պատկերացնում այդ գումարի չափը։ Թե արդեն պայուսկովը 18 տղաների ու աղջիկները չեք, որոնք հպարտանում էին իրենց աղքատությամբ։ Հիմա թավշա կոչված հեղափոխականներից ոմանք դոլարային միլիոնատերեր են դարձել, ու իրենց ապրոստը կտրուկ փոխվել է, ու իրենց համար 300 դրամը փող չէ, տարեկան 90 հազար դրամ վճարելն քիչ է թվում։ Դուք աղքատությունը հաղթահարել եք ձեր գրպաններում, իսկ հպարտ որակված, հետո պողոս անվանակոչված քաղաքացում կլպում եք ինչպես կարող եք, էլ ավտոկայանատև եք թանկացնում, էլ տեղական վճարն է, էլ չեմ խոսում այն մասին, որ արտաքին ճշտամուն եք բերել, հասցրել եք դռներս ու սրա վերջը չի երևում։ Մեզ մեղադրում եք պոպուլիստական առաջարկ անելու մեջ, միջտերևային տրամաբանության դեր առաջարկը ձեր առաջարկը, թալանչիական է, ստվերը վերացրեք, տրանսպորտը թանկացնելու խնդիր չի լինի, տրանսպորտային համակարգը բարելավել, թանկացնելու խնդիր չի լինի, ծախսերը ճիշտ պլանավորեք ու իրականացնեք, թանկացնելու խնդիր չի լինի, իսկ ամենաճիշտ այն կլինի, որ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ հեռացրեք պետական կառավարման ռեկից, որ համը երկին ապրելու շանս ստանա, համես արհավիքներից խուսափենք, համը քաղաքացին տուգանքի ու թալանի մատերիալ չդառնա։ Սիրելի երևանցիներ, Մայր Հայաստանը դեմ է տրանսպորտի թանկացմանը, և մենք ձերակցությամբ պետք է այս թանկացումների դեմը առնենք, մենք քաղաքությանը չենք մասնակցելու։ Շնորհակալություն։ Սիրելի երևանցիներ, ամփոփելով Երևան համայնքում 100% համայնքային մասնակցությամբ օպերատորի կողմից ներհամայնքային ավտոբուսային կանոնավոր փոխադրումների սպասարկման դեպքում երթուղիների սպասարկման փոխադրավարձը սահմանվել է։